Ուշադրություն, ուշադրություն, խոսում եւ ցուցադրում է Ստոկհոլմը, մանկական հրապարակը, որի կողքով քիչ առաջ անցա, երբ գնացել էի առողջորեն սիգարետ առնելու ծխելու, ու հարևանս ասեց, նայի ինչ լավ մանկական խաղահրապարակ է, ու ապրան շվեդները ինչ լավ պայմաններ են ստեղծում իրենց զավակների համար, ցավոք սրտի մենք ներողություն, ցավոք սրտի մենք նման մանկություն չենք ունեցել, նման խաղահրապարակներ չենք ունեցել։ Ես իմ գնումը կատարեցի, վերցրի ու գալիս եմ ճանապարհին ու մտածում եմ, թե ես մարդը ինչ դժբախտ է, որտեվ ես հիշեցի իմ խաղահրապարակները, որոնք հիմնականում երկուսն էին, բազումն ունեի, բայց Երևանում, մեր հին սիրելի Երևանում, բազում և Հայաստանում, ամբողջ երկիր նախ իմ համար խաղահրապարակ էր, սկսենք դրանից, այդ կախվածա նրանից, ինչպես են ծնողներդ քեզ տալիս երկիրդ, եթե ճիշտ են տալիս, ճիշտ են ներկայացնում, ամեն թուփդ, ամեն քառակուսի միլիմետր այդ մանուկի համար խաղահրապարակ է, պարզապես ծնողներդ պիտի ապահովեն դա, որ դա լինի խաղահրապարակ ու ոչ ոք չխանգարի զավակին, որ խաղա։ Իմ առաջի խաղահրապարակը իմ սիրելի հավուզի հայատն էր, ավելի մեծ, հավուզը հեյաթը մի մասն էր, մեր տունը կանգնած էր կարծես մեջ տեղում, շուրջ բոլորս արդեն սարքել էին 50-ականների այդ ստալինյան, մալինյան շենքերը և այլն, ու դրանց մեջ տեղում մնացել էին մի 10-15 սեփական տուն, ու դրանք շատ տարօրինակ շինություններ էին, այդ շենքերից էլ էին արդեն հայությունը շվիլերներով, տեսով, տենով, ամեն մեկը մի բանկ առաջ մառաջ, ղշանոց, փոդո, մշանոց, այնտեղ այդ սեփական տներից մեկը նախկինում բարեկարգ հարստի շենք ա եղել, ասենք այն կողմից մեկը որոշել այդ սենյակներն ավելացնի, հիմնական շքամուտքը շենքի փակել էր, հարկեր էր դրել, ես կոմի հարևանները երկրորդ հարկի երևի են ԵՆԿՎԴ-ի բանի աշխատող ա եղել, վախեցել են, ինչ են արել, ԿԳԲ-ի շենքերն էին շուրջ բոլոր, ես կոմից ՓԵԴ-ից սենց աստիճաններով հայելել էին երկրորդ հարկ բալկոնը, դից էին մտնում երկրորդ, իր մուտքերը փոխե դարձրել էին այն կոմից, աստիճաններ էին սարքել, ասենք ու էդի մեր բակն էր, այդտենց կոնստրուկցիաներով մեկի բալկոնը, մեկի կտուրին, դրա կտուրից մեկի բակը, այնտեղ այդ աստիճաններով ասենք բարձանում էիր ընդից գազի մի հատ տրուբա կար, դրանից կարա իր փաթաթվի, իր սխալը վիշնե իրեն կողքի հարևանի, բակը փորած, պադվալը ընդից լուսամուտից միշտ բաց էր, կարա իր մտնե իր դրա պադվալով դուս գա իր ընդեղ մի հատ, ես միշտ տարօրինակ կերպով դրա պադվալը այդ շենքերի մի քանի միանում էին են ԿԳԲ-ի շենքի պադվալի տակ, ու դուս էին գալի ընդես կվազնոյ պածեցներից մեկի ու այդ կրիշներ ու այդ ծակ մակ չկար, որ մեկ չխսկվեինք, չմտնեինք ու չկարանայինք, սենց կարիք եղած դեպքում սենց տարբեր ծակերից դուս գայինք բաների մրջունների նման, հետո անհետանայինք միակ ընթարթում, մարդ չհասկանար ով որտից է լավ մտավ, սենց այդտենց խաղահրապարակ, այդտենց խաղահրապարակ միլիարդ դնեն չեն կարա սարքեն, աշխարհի ամենահարուստ երկրում տան երեխեքին ասեն առեք, ելեք, բարձեք, թռեք, խաղացեք, ես արեք, այն արեք և այլն, ու ոչ թե ցանկապատով սահմանապակեն, էլ բնական կարիքով ասենք, որ ասեին, արե կկորեն ես երեխեքը, ուր եք թողե, ասեն արդ, կսովածան է հետ կգորդի կորի, ասենք է թենց ուտո, եթե հանկարծ սովածանալու ժամանակ հետ չկա իր, անհանգստանալու բանը միանում էր, այդ ժամանակ կսկսեին իր, այդ թենց, ասենք բակերից մեկը դա էր, որը խաղահրապարակ ենս չապի ու ընենց ֆանտազիա, եթե ինչ ուզեիր կարա իր խաղա, իր ասենք ծովա են ես ուզում, արոտեն նավն էլ կա, թնդանոթն էլ կա, են տրուբեն ես, ասենք ամեն ինչ թափած, կներեք, կարծես հիվանդանում եմ, ուրեմն երկրորդ խաղահրապարակս, որի կարիքը 5-6 տարեկանից առաջացար,
երբ ծնվեց քույրս, այդ ժամանակ խնդիր առաջացավ, որտեվ արդեն նորածին քրոջս պիտի մերս պահեր, ու հորս ասում էր, ես սրա հետևից չեմ կարա գնամ, սա անհետանում ա, ես որ հանկարծ սրա հետևից գնացի, ես նորածինը մնում ա, մի բան մտածենք, դայակ, մայակ եւ այլն, ես մի մտածի ու այդ օրվանից ես իմ մանկապարտեզի ու խաղահրապարակը տեղափոխվեց հայկական հեռուստատեսություն, այն հինը, միակը, որը հարմար էր նրանով, որ սենց ամբողջ տարածքը չափառով փակած էր, հերսի մեջ գալիս էր միլիցեքի հետ, ասում էր հանկարծ սրան դու շտիտով եք, ասում էին չէ, ու ինձ կարեր բրախ էր, իսկ դա նշանակում ինքն աշխատ էր 5-6 եւ ամբողջ հետագա տարիներին, իսկ դա նշանակում է այդ հեռուստատեսությունը, այդ մի հատ Դիսնեյլենդա երեխու համար, ասենք տալիս են քեզ, այնտեղ մի 6-7 այդպես իմ նման երևի քուր աղբեր ունեցող երեխեք կային տարբեր ռեժիսորների, օպերատորների, մենք մեր աղբերություն, քուրություններ իրար հետ այդ մեծացանք, այդտեղ մի հատ կետ չկա, սկսած են աշտարակի գագաթից, սկսած են հիմնական շենքի պատվալից, այնտեղ արխիվ, այնտեղ Երևան ֆիլմերի ստուդիա, այնտեղ բոլոր սենյակները, այնտեղ բոլոր ստուդիաները, այնտեղ են հիմնական պավիլոնը, իմ կոսմիչեսկի ստանցիաներ, ես այդտեղ Սոլարիս էի խաղում, նայում էի կինո, բան ու ես էի կոսմոնավտի վելն, այդտեղ այտենց վիճակ ու այնենց էին արդեն սովոր բոլորը, որ պետք է մենք դելնենք այդ մի քանի երեխեքով, որ մեզ արդեն չէին էլ նկատում, մենք դե արդեն նենց բաների էինք ներկայանում, ընդե բավականին բաց բարքերով ժողովուրդեր էլի, որ արդեն մանավանդ սովորեցին, որ սրանք եղած չեղած մի հաշիվ ա, դուք անգամ չեք պատկերացնի, բացի այդ ամբողջ տարածքից, տեխնիկայից, ամեն ինչից են, որ ստուդիան քեզ կարա ապահովի, երեխեքին բրախենը տեղ, ու բացի դրանից ինչ ասես դու ստան, նորություններ, արվեստ, ինչ կաչակա երկրում գալիս է այդ ռուպրի միջով դուս գալի ու դրանք սաղ այդ ամբողջ էշությունը իրար հետ խոհանոցային խոսակցությունները իրար մեջ վարում են, առանց նկատելու, որ 5-6 հատ ընդ լագոդա մեծանում, սկի բանի տեղ չեն է դնում ու չեն անգամ մտնելու անսկասնում, առանց սրանցից ինչ դուս կգա սրանք, որ է սաղ լսեն ու մեծանում, սենց խաղահրապարակ, արա դուք Ամերիկա, Եվրոպա, աշխարհում չեք գտնի այդտենց խաղահրապարակներ, տակ ձեր երեխեքին ասեք խաղացեք, այնպես չեմ կարոտել ես իմ հին Երևանը, որը ցավոք սրտի չկա այլևս, մեր հետ էլ կմեռնի, կմնա հուշ, բայց սերը կա իմ հին Երևանը։